Բարև ձեզ հարգելի հերոստատիտող, կենտրոն հերոստայնգերության եթերում դեպի Ռիո հաղորդման ամփոփիչ թողարկումն է։ Ամբողջ շաբաթվա ընթացքում մենք ներկայացրեցինք մեր մարզիկներին ուրախացանք հաղթանակներով ու նվաճումներով։ Այսօր կամփոփենք շաբաթը, կարծում եմ ավելորդ չէ, եվս մեկ անգամ ուրախանանք և հպարտանանք հայ մարզիկների հաղթանակներով։ Պետք է նշեմ, որ մեր մարզիկների վերջին նվաճումը մեր մարմնամարզիկների հաջողություններ աշխարհի գավաթի խաղարկությունում։ Այդ կապակցությամբ այսօր դեպի Ռիո հաղորդման տաղավար են հրավիրել Հայաստանի մարմնամարզության հավաքականի գլխավոր մարզիչ Հակոբ Սերոփյանին։ Բարով ձեզ, պարոն Սերոփյան, ուրախ եմ ձեզ հյուրընկալել դեպի Ռիո հաղորդման շրջանակներում։ Պետք է նշեմ, որ մեր մարմնամարզիկները վերջին շրջանում բավականին լուրջ հաջողություններ են գրանցում, հայկական սպորտի վերջին հաջողությունն էլ հենց մարմնամարզությանն էր վերաբերվում։ Պետք է նկատեմ նաև, որ այս հաջողությունում մեծ է Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեի, Հայաստանի մարմնամարզության ֆեդերացիա և նաև գլխավոր մարզչի ձեր դերը։ Եվ կուզեի մեր վերջին հաջողությունների շուրջ հենց դուք ճակերտները բացեք, նշեք, թե որտեղից են այդ հաջողությունները, ինչի արդյունքում են։ Շատ ճիշտ նշեցիք, անպայման ֆեդերացիա օլիմպիական կոմիտեի մեծ աջակցությամբ ամեն ինչ եղել և միայն գլխավոր մարզիչը չէ, ես ուզում եմ նշել, որ բոլոր մարզիչների մեր համատեղ աշխատանքի շնորհիվ այս արդյունքները։ Աշխարհի գավաթին մեր տղաները մասնակցեցին շատ լավ, ես գոհ եմ, ինչ որ իրենց առջև դրված էր, բոլորը կատարեցին, ամեն մեկ ուրեր իր առաջադրանքը, Մերդինյան Հարությունը իր նժույգ թափերի պերա պետք է կատարեր, օղակները Դավթյան Վահագնը ու Դավթյան Արթուրը իրանց վարությունները, բայց Դավթյան Արթուրի համար հատուկ նշված էր, որ բոլոր գործիքները պետք է կատարի։ Աշխարհի գավաթին բազմամարդ չի լինում, մենք կարևոր մրցում ունենք, որ ամսի 3-ին արդեն պետք է մեկնենք Ռիո, մեր վերջնական հաստատելու օլիմպիական վարկանիշը կոնկրետ Դավթյան Արթուրը, այնտեղ բազմամարդ է։ Դավթյան Արթուրը իր խնդիրը կատարեց, մենակ մեր Դավթյան Արթուրը 4-րդ գրավեց մեդալ չբերեց, բայց դա մեզ ոչ չի անհանգստացնում, որովհետև իր խնդիրը բազմամարդն էր, մենք փորձեցինք բավականին լավ արդյունքը, եթե այդպես լինի, կրկնի, ապրիլի 16-ին այնքը մասնակցելու, մենք վստահ օլիմպիական ուղեկիր կձեռք կբերենք։ Մենք աշխարհի գավաթի խաղարկությունում 4 մարզիկով նվաճեցինք 3 մեդալ, որոնցից մեկը ամենաբարձր հարգի։ Հատկապես շատ տպավորիչ էր մեր մարզիկների ելույթը օղակների վրա։ Մենք ունեցել ենք օղակների արքա Ալբերտ Ազարյան և հատկապես շատ ուրախացնող է, երբ մեր մարզիկները օղակների վրա են փայլում։ Կուզեի նաև գնահատեք այդ մարզիկների ելույթը։ Իրոք շատ լավ կատարեցին ու ամենաբարձր գնահատականը ստացան իրանց ընդհանուր սպորտային կարիերայում։ 15-8 գնահատական Դավթյան Վահագնը շատ բարձր արդյունք էր։ Թոմաս Անտուրտը շատ քիչ հետ մնաց։ 15-775։ Ես ուզում եմ նշեմ, որ իրանց հենց գլխավոր մրցակիցը հույն մարզիկը ներկայիս Եվրոպայի աշխարհի չեմպիոնն էր։ Մեր տղաները իմ կարծիքով ավելի լավ կատարեցին, քանի որ աշխարհի չեմպիոն են ներկայիս, դա 0.75-100-երորդականով դա շատ շնչին է, ուղղակի ոնց որ ասած մրցավարներ ուղղակի նախապատվություն տվեցին։ Մեր տղաները արեցին շատ լավ, այնքանով էին հետաքրքրված, որ հենց հույները վախենում էին, արդեն եկան ասացին վախեցանք, հետաքրքրում է թե ինչ են ուտում, ասենք մենք հայ ենք ուղղակի, որ ուժեղ ենք, բացի այդ ունենք այո, ոչ թե ունեցել ենք, այլ մինչև այսօր Ալբերտ Ազարյան օղակների արքանը կա ու կլինի։ Մեկ բան եւս նկատեմ, մենք օղակների վարժությունում մասնակցած մասնագետների կարծիքով նաեւ մեր Վահագն Դավթյանը գերազանցեց հույն մարզիկին։ Ինչն էր խնդիրը, որ մեզ չտվեցին ամենաբարձր միավորները։ Շատ ճիշտ է, ինքը շատ մեծ այտենց առանձնահատուկ չէր գերազանցել, այո, տեղեր կար, օրինակ եթե բոլորը նայել են, տեսել են, վերջի կանգնելու պահին, այո, մերոնք կատարեցին անթերի, իսկ հույն մարզիկը ոչ։ Ես նոր ասեցի, ներկայի աշխարհի չեմպիոնը և Եվրոպայի չեմպիոնը, որը արդեն ճանաչված ավելի մեր մարզիկներից մարզիկա, մեր մարզաձևը սուբյեկտիվ մարզաձևը, ցանկացած մրցավար իրավունք ունի մի 10-րդական, 2-10-րդական, որպես վիրտուալ կատարում կամ վիրտուոզ կատարում նայած, որտեղ այնտեղ դատում են մրցավարները 6 հոգի են, ամեն մեկը մի գնահատական դինի, կարողա լրիվ կարգու կանոնի մեջ է, ես դժգոհ չեմ, որովհետև արդեն որ շատ մոդիկացել են, այնտեղ մի 10-րդականի հարց չէր, շատ քիչ էր, այդքան է հերիքա, որ վախացրեցինք, հուսով եմ կգա ժամանակը ու իրան եք հաղթենք։ Երբ մեր 3 մարզիկները բարձրացան պատվոհարթակ, մենք հույս ունեինք, որ Արթուր Դավթյանն էլ բարձրանալու է պատվոհարթակ, հատկապես հաշվի առնելով այն, որ նա տաղանդավոր մարզիկ է և ունակ էր դա անելու։ Խնդրեմ մասնագիտորեն մի փոքր բացատրեք, թե ինչն էր պատճառը, որ նա վրիպեց իր վարժության ժամանակ։ Մենք էլ ենք սպասում, որտեղ ինքը երկրորդ արդյունքով էր եզրափակիչում։
Մենք մեր շատ ուժեղ հարդարակորդը չինացի մարզիկներ, որ առաջի տեղով էր հենց եզրափակիչում, ինքը մեզինց առաջ կատարեց։ Մենք տեսանք, պետք է գնայինք բարդի, այսինքն գնացինք առաջին տեղի համար, կամ էլ ոչինչ։ Անենց եղավ երկրորդ ցատկ, առաջինը կատարեց լավ, երկրորդ ցատկի ժամանակ պետք է ինքը 3 պատույտ կատարեր, ուղղակի ձեռքը ես տեսա, սայթակեց, ու փառք Աստծո, որ կար մեկարար մենակ հենց տաղանդավոր Դավթյան Արտուրը անել, օթի մեջ կողմնորոշել 2 պտույտ արեց։ Դա ոչ մեկ չհասկացա, մենք գիտենք։ 2 պտույտը արդեն արժեքով ավելի ցածր է, 8-10-որդական շատ մեծ է սա։ Դրա համար ավելի բնականաբար արժեքը ցածր է, ավելի ցածր գնահատականաստանում։ Բայց կողքից ոչ մեկ չգիտե ինչ պետք է մենք անենք։ Մենք գնում ենք ավելի շատ, բայց նորից եմ ասում, կարևոր չէ սա։ Կարևորը, որ եթե գնար բարթի այդ բարձությամբ ձեռքը սայթակելով կարար լուրջ վնասվածք ստանար ու ամեն ինչը կխառնվեր իրար, քանի որ նորից եմ ասում, կարևոր մեր մրցումները Ռիոյի վերջնական ուղեգիր ձեռք բերելն է։ Ստացվում է այնպես, որ մարմնամարզությունը նաև տակտիկական պայքար է, այո։ Անպայման, անպայման տակտիկական ու ինձ վրիպում կարող է պատահի, կապ չունի ինձ ձևի մարզիկա ինքը, ինչ մակարդակ է, այդ սայթակումները սա մարմնամարզությունն է, ըլնում է ամենաբարձր մակարդակի մարզիկի մոտ, այդ կողմնորոշվելը շատ քիչ մարդիկ կան, որ հենց օթի մեջ կողմնորոշը շատ դժվար է, շատ բարդ է, պետք կանե պրոֆեսիոնալ։ Իր տարիքի համար 24 տարեկան է, ինքը բավականին պրոֆեսիոնալ որ կարողացա կողմնորոշի, էդ ինձ ուրախացրել է։ Ճիշտ ասած զարմացան, ես ճիշտ ասած ջղայնանում եմ, որ տենց մեր այս անգամ ես ուրախաց ու չհասկացա ինչի վրա ուրախացա, որ կողմնորոշվեց մեր տղան, վնասված չստացավ, այս էլ իմ օրը։ Փառք Աստծո։ Պարոն Սերոփյան, այդու հանդերձ Արթուր Դավթյանը մասնակցել է Ռիոյի վարկանիշային մրցաշարին թեստ իվենտին։ Այն հանգամանքը, որ նա աշխարհի գավաթի խաղարկությունում գրավեց 4-րդ տեղը, կարող է հոգեբանորեն նրան ճնշել։ Ոչ, վստահ եմ, ոչ, որովհետև դե բազմամարդ պետք է լինի։ Ու ինքը ամենա երևի հոգեբանոր հավասարակշռված տղան է, որ ոչ մի լարվածություն չի նկատվում։ Նորից եմ ասում, 7-10 տարիքի համար ինքը շատ վստահ է մոտենում բոլոր գործիքներին։ Քանզի որ խոսեցինք մեր մարզիկների հաղթանակներից, առաջարկում եմ ևս մեկ անգամ վերաբերել մեր մարզիկների փայլուն հաղթանակները աշխարհի գավաթի խաղարկությունում։ Մարզնամարզության Հայաստանի հավաքականը պարզապես փայլուն ելույթ ունեցավ Դոհայում ընթացող աշխարհի գավաթի խաղարկությունում։ Մարզիչ Հակոբ Սերոփյանի գլխավորությամբ մրցավայր մեկնած մեր 4 մարզիկներից 3-ը հայրենիք վերադարձան մեդալներով։ Գլազգոյում կայացած աշխարհի առաջնության բրոնզե մեդալակիր Հարություն Մերդինյանը, ով նախնական փուլում նժույգաթափում 2-րդ արդյունքներ ցույց տվել, եզրափակիչում գերազանցեց բոլոր մասնակիցներին եւ կանգնեց պատվող հարթակի ամենավերին աստիճանին։ Ճիշտն ասած, լավ կգնահատեմ, որտեվ աշխարհի առաջնությունից հետո էլ ավելի բարձր ստացա, նայած որ նույն բարձրությունն է կատարում, որը որ աշխարհի առաջնությանն եմ կատարել։ Մարզիչներն էլ ով ավելի մաքուր, ավելի կոկիկ կատարեցի։ Երևի բանը, այս կարևոր մրցում էր նրանում, որ օլիմպիական խաղերից առաջ հա ավելի ոնց ասեմ, տրամադրված, ավելի լուրջ դիմացը բան տեսնելով ավելի լավ կարողացա կատարեմ, հա, վարժությունը ավելի կոկիկ։ Մարզիչներն էլ գոհ էին, ինչպես։ Ուղակների վարժությունում պատվո հարթակում մենք ունեցանք միանգամից 2 ներկայացուցիչ։ Վահագն Դավթյանն արժանացավ արծաթե, իսկ Արթուր Թոմասյանը բրոնզե մեդալի։ Ասեմ, որ առաջին անգամ չէ, որ մրցահարթակի վրա 2 հայ մարզիկ էին զբաղեցնում։ 2014 թվականին էլ աշխարհի գավաթի խաղարկությանը մենք նորից 2-ով առաջի եւ 2-րդ հորիզոնականներն էին գրավել։ Ճիշտ է, այս անգամ մի քիչ տեղները զիջեցինք եւ հույն մարզիկը մեզանից առաջ անցավ, բայց ասեմ, որ շատ իր խոսակի եւ աշխարհի չեմպիոն էր հույն մարզիկը։ Համենայն դեպս մենք ամեն ինչ այսինք որ չզիջեինք իրեն, որտեղ սա համատեղ աշխատանք էր մարզիչների, մարզիկների միաբան աշխատանքի շնորհիվ ստացանք այն, ինչ որ ստացանք։ Իսկ տպավորությունները շատ լավ էր, որովհետեւ մենք գերազանցեցինք մեր սպասելիքները, ես էլի եմ ասել, մենք գոհացեցինք մարզիչներին, որովհետեւ դա մեր համար կարևոր, որ նրանք գոհ լինեն մեր կատարումից, մենք գոհ լինենք մեր կատարումից, եւ դրանից հետո արդյունքը ինքսինքան լինում է։ Ելույթս կգնահատեմ լավ իմ մասնակցած մրցումներից երևի ամենալավագույն կատարումներիցս մեկն է, որովհետև ամենաբարձր գնահատականը ստացա, մինչ օրս ինչ որ ես ստացել էի։ Իսկ ավելի լավ իհարկե կարող էի կատարել, թերություններ կար, որ կարայի չանեի,
դրանք պետք է շտկվի, դրանք պետք է ուղղվի, որ ավելի բարձր ստացվի արդյունքը, առաջին Եվրոպայի առաջնություն ունենք, այնտեղ ավելի կարևոր է լավ հանդես կա։ Մեդալ նվաճելուն մոտ էր նաև Արթուր Դավթյանը, սակայն հենացածքում հանդես եկող մեր մարզիկը մի պահ սայթաքեց եւ հանգրվանեց 4-րդ հորիզոնականում։ Այդուհանդերձ 4 մարզիկով 3 մեդալ աշխարհի գավաթի խաղարկությունից արդեն իսկ ուրախացնող է։ Մեր ուժեղագույն մարզիկներն արդեն Հայաստանում են եւ նախապատրաստվում են Եվրոպայի առաջնությանը։ Պարոն Սերոփյան, մենք խոսեցինք հաղթանակներից, բայց այդ հաղթանակները մեկ օրվա ձեռքբերում չեն, դա երկարատև աշխատանքի արդյունք է։ Խնդրեի հենց դուք բացեիք փակագծերը։ Այո, շատ ճիշտ է, երկարատև։ Մանրամարություն ընդհանրապես երկարատև տարիների աշխատանք է, որտեղ վերցնում ենք 5-6 տարեկանից են պարապում։ Ես օրինակ ասեմ, Մերդինի հանրությունը արդեն օգոստոսին կլինի 32 տարեկան, 6 տարեկանից պարապելը, արդեն 26 տարի է պարապումը։ Հետո երկար ժամանակ անցնում, դե պայմանները մեր բարդ էր, դժվար էր, ունեցել ենք շատ ձախողումներ, դժվարություններ, ընդհանրապես մարմնամարությունը ամենա, եթե ինչ-որ շատ լավ ամեն ինչով են մարզիկ լինի, իրա ամեն պոտենցիալ ունենա, 10 տարուց հետո է նոր երևում։ Իսկ հիմնականում 10-ից 15 տարի, որ ասում են սպորտի վարպետ են դառնում, ես էս ասում եմ Եվրոպայի աշխարհի առաջնությունների մասնակցելու համար։ Նոր այդ ժամանակ կերևա, կարևոր պահա, հասունություն, տարիքը, թե ոնց կանցնեն, լինում են մարզիկներ, փոքր ժամանակ լավ են, ամեն ինչը նորմալ է, բայց այս հարուստացման տարիքը ամեն մեկի մոտ չէ, որ հասուն այդ սահուն անցնում է, մարզիչների պարագաներն է, գործոններն է կա, իրա ճանրաբեռնվածությունը, թե մարզվածությունը, պետք է սպորտային մարմնամարզիկը լինի լրիվ, ասենք, կեցված մկանոտ, ըլնում է, որ չեն հասցնում ուղակի, որտեղ արդեն պետք է մեծ ֆիզիկապես ուժ, տղաները չեն կարում, շատ մարզիկներ կան, մեր 10-ից եթե մեկը մնում է, մենք ուրախ ենք։ Ըստ իս Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեի աջակցությունն էլ բավականին մեծ է այսօրվա մեր մարզիկների հաջողության։ Եթե չլիներ ազգային օլիմպիական կոմիտեի աջակցությունը, մենք ուղղակի հավաքներ չենք կարող մասնակցենք։ Այն անցյալ տարի մասնակցեցինք ծաղկաձորում, այս տարի նոր հավաքից ենք եկել։ Օլիմպիական կոմիտեի աջակցությունը անպայման, եթե չլիներ, մեր արդյունքները չէր կարող այդքան բարձր լինել։ Անպայման օգտակարելու, բայց ասենք պետական աջակցությունը, որ ընդհանուր լինի, ավելի լավ կլինի։ Այսինքն ինչ առումով եմ ասում, մենք ասենք, երբ դիմել եմ ինչ որ մի հատ մրցում կամ այտենց բար չի եղել, որ ինչ որ կասկածեն կամ ասեն չէ, ես վստահ եմ, էլ ինչքան դիմենք, բայց գործիքների առումով, դալիճի առումով, վերանորոգումը, դե մենք գնում ենք ամենաբարձր մակարդակի մեդալների վրա, այստեղ պետքա ժամանակակից գործիքներ, ժամանակակից դալիճ, բրենդային գործիքներ, ունենք գործիքներ, որ այո, կարող են պարապել սպորտի վարպետի մակարդակով, բայց այս որ լինի, ամբողջով ենք լինի։ Իդեպ շնորհակալություն, ես շատ երախտապատեմ, որ օլիմպիական կոմիտեին միջ աջակցում է։ Հետո մյուս կատարում ենք 10 օրը հավաք անցկացրեցինք։ Կատարի հավաքականի մարզիչը մեր Գևորգյան Էդուարդն է, մեր ընկերը, մեր լավ մարզիկը, մարմնամարզիկը, սովետական միության չեմպիոն, իր տանն ենք մնում, էլի օգնություն ուղղ։ Այսինքն տարբեր ճանապարհներով աջակցությունները, որ լինում է, մենք փորձում ենք արդեն արդյունքներ տան, բայց մինչև չլինի ժամանակակից գործիքներ եւ վերանորոգված լրիվ դալիճ, շատ դժվար ալնելու մեր տղաները, բայց կապ չունի դա, էսի բողոք չի, էսի մենք ուղակի ասում ենք ինչ կարող լինի, բայց ինչ որ ունենք, դրանով բավարարում ենք ու դրանով մենք պայքարում ենք մինչև վերջ, թե ինչ կլինի կերևա մրցումներից հետո։ Գաղտնիք չէ, որ մեր հավաքականի տղաները այսօր բավականին տարիքով են եւ գալի է մի ժամանակ, երբ պետք է մեր այս չեմպիոններին փոխարինեն երեքող սերնդի ներկայացուցիչները։ Ունենք այսօր տաղանդավոր երեխաներ, ովքեր պատրաստ են փոխարինել մեր չեմպիոններին։ Լավ հարց է, ունենք, հենց նոր ես էդ ասեցի, օրինակ ուղին երիտասարդների առաջնությունն է լինելու 2 տարին մեկը Եվրոպայի երիտասարդների առաջնությունն է։ Մենք թիմով գնալու ենք մեծերով, օրինակ մի երիտասարդ Ավետիսյան Արտուրը պետքա գմասնակցի, արդեն երիտասարդ բավական հենց կոնկրետ նորից օղակներ վրա իր արդյունքները լավ, ես վստահ եմ, եթե կատարից իր արածը եզրափակիչ կմտնի կո պայքարի մեդալների համար։ Մեր մոտ մասնակցում են 170 մարզիկ, 8 լավագույնը գործիքներ վրա լինում է եզրափակիչ, այսինքն ուժեղագույնների։ Ունենք դրանից փոքր տարիքով, արդեն 4-5 հատ երեխա ունենք, մենք կան երեխեք, ուղղակի պետքա դրանց ճիշտ ճանապարհով տանել, դե մենք օգնում ենք, մենք կանք, այնպես չի, որ ամեն պարամունքից հետո խոսքի ասենք մրցումներից հետո թույլատրում ենք, նայում ենք, ես անձամբ եմ նայում բոլոր մարզիկները, երիտասարդ մարզիչները հարցնում են ամեն ինչը, մենք ամեն ինչը տեղի ունենք, փոխկապակցված ընդհանուր համերաշխ աշխատանք։ Իմ կարծիքով
կլինեն լավ տղաներ, բայց էլի եմ ասում, ժամանակը ցույց կտա։ Ես գիտեմ, որ սերտ համագործակցություն կա նաև Հրանտ Շահինյանի մարզադպրոցի հետ, որովհետև շատ դեպքերում հենց այնտեղից են գալիս մեծահասակների հավաքական։ Անպայման, ոչ թե սերտ համագործակցությունը, նույն մեր մարմնամարություն, մենք հավաքականն ենք։ Գյումրու հետ էլ կա, ուղղակի այնտեղի դահլիճը ինչքան կարողանում են, օրինակ ես շատ ուզում եմ գովաբանել Երանոսյան Խաչիկին, որ ինքը իր շնորհիվ, իր հնարավորությունով դահլիճում ինչ-որ բաներ է ստեղծում, գործիքներ է բերում, ունենք լավ տղաներ, ընդհանուր ազգային հավաքականը անպայման Շահինյանի, Ազարյանի մարզադպրոցի ի՞նչ կապ ունի։ Այո, լավերը լինում են, տեղափոխվում են հավաքական, այսինքն հավաքականը կարող է վաղը ուրիշ տեղ պարապել, բոլորը պետք է պարապեն, կապ չունի Շահինյանի մարզադպրոցը թե Ալբերտ Ազարյանի մարզադպրոցը։ Հարգելի հեռուստադիտող, ու քանի որ խոսեցինք մեր մատաղ սերնդից, այժմ առաջարկում եմ դիտել, թե ինչպիսի սերունդ ունենք եւ ովքեր են մեր պատանի մարմնամարզիկները։ Չեմպիոնական առաջին քայլերը կատարվում են մանկապատանեկան տարիքում, ու շատ կարևոր է, որ այդ քայլերը երեխաներն անցնեն բարձրակարգ մարզիչների ուղեկցությամբ։ Եթե Ալբերտ Ազարյանի անվան մարզադպրոցում մարզվում են մեր ավելի փորձառու մարզիկներն, ապա Հրանտ Շահինյանի անվան մարզադպրոցում մարմնամարզության առաջին նրբություններն են սերտում մատաղ սերնդի ներկայացուցիչները։ Օրվա տարբեր ժամերին այստեղ կարող ենք տեսնել ցանկացած տարիքի բազմաթիվ երեխաների, ովքեր օլիմպիական չեմպիոնի անվան այս մարզահամալիրում իրենց առաջին չեմպիոնական քայլերն են անում։ Մարզիչները նշում են, որ մարմնամարզությունը նաև առողջություն է, և ցանկալի է, որ երեխաները մանուկ հասակում զբաղվեն հենց այս մարզաձևով։ Մարզությունը բոլոր սպորտաձևերի հիմքն է։ Տարբեր երկրներում, հատկապես Գերմանիայում, Ամերիկայում, բոլորը սկսում են մարմնամարզությունից, հետո նոր նրանցից ընտրում են, մեկը գնում է ըմբշամարտ, մեկը ջրացատ։ Բոլոր սպորտերի համար սա ամենակարևոր, ոնց ասեմ, ամենակարևոր ձևն է հանդիսանում։ Վստահ կարող ենք ասել, որ 1965 թվականին հիմնադրված Հրանտ Շահինյանի անվան մարզահամալիրը վաղուց արդեն հայկական մարմնամարզության դարբնոցն է դարձել։ Այստեղ են մարզվել նաև մարմնամարզության Հայաստանի մերօրյա հավաքականի շատ անդամներ, այդ թվում Հարություն Մերդինյանը, որը Գլազգոյում կայացած աշխարհի առաջնությունում նվաճեց բրոնզե մեդալ և այժմ էլ պատրաստվում է հաջողությունը զարգացնել Ռիոյում կայանալիք օլիմպիական խաղերում։ Մարզադպրոցի ներկայիս սերունդն էլ բավականին խոստումնալից է։ Նախորդ տարի կայացած Հայաստանի պատանեկան առաջնությունում Հրանտ Շահինյանի անվան մարզադպրոցի սաները բավականին հաջող են հանդես եկել, նվաճելով խաղարկվող 22 ոսկե մեդալներից 15-ը։ Փոքրիկ Ռոբերտը, ով իր բոլոր մրցելույթներում միայն ոսկե մեդալներ է նվաճել, ձգտում է նվանվել Հրանտ Շահինյանին և դառնալ օլիմպիական չեմպիոն։ Նույն երազանքն ունի նաև Էրիկ Բաղդասարյանը։ Ես արդեն այս մարզաձևով զբաղվում եմ 5 տարի և ուզում եմ նմանվել Հրանտ Շահինյանին։ Արդեն 5 տարի եմ մարզվում եմ, ցանկանում եմ դառնալ օլիմպիական չեմպիոն ու ուզում եմ նմանվել Հրանտ Շահինյանին, որպեսզի մեր Հայաստանի պատիվը լավ պահեմ։ Մարզիչները նշում են, որ այս հաջողությունները հետևողական աշխատանքի արդյունք են։ Ըստ նրանց, մեծ է նաև Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեի նախագահ Գագիկ Ծառուկյանի դերը, ով ջանք ու եռան չի խնայում հայկական սպորտը զարգացնելու գործում։ Այս վերջերս ինքը Հրանտ Շահինյանի հուշարձանը կառուցել տվեց, որը բավականին մեծ ծախսեր է կապված էր, և շուքով նշեցին, եկել էին միջազգային օլիմպիական կոմիտեի նախագահը, պրեզիդենտները, Եվրոպայի օլիմպիական կոմիտեի նախագահը։ Բացի այդ, այս դալիճում ահագին մեծ ծախսեր հետ կապված հարցեր կան, նաև մեկ դալիճը, հոյակապ դալիճը, մեր հանդերձանները, սաունան շատ լավ սաունա, օգտվում են երեխաները, այդ ամեն ինչ հետ կապված Ծառուկյանը իր լուման ունի։ Շահինյանի մարզադպրոցի ավագ մարզիչը նաև նշեց, որ այստեղ մեծ աշխատանք է կատարվում նաև մարզիչների հետ, քանզի այս մարզաձևը գեղեցիկ ու գրավիչ լինելով հանդերձ նաև շատ բարդություններ ունի, և երեխաները կարող են վստահվել միայն փորձառու ու բանիմաց մարզիչների։ Պարոն Սերոփյան, գաղտնիք չէ, որ այս տարվա ամենակարևոր մարզական իրադարձությունն առաջիկա օլիմպիական խաղերն են։ Մենք նույնպես հստակ քայլերով շարժվում ենք դեպի օլիմպիական խաղեր, Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեն ոչինչ չի խնայում, որպեսզի մեր մարզիկները ունենան թե պատշաճ մարզավիճակ, թե մասնակցեն նաև միջազգային մրցաշարերի ու ուսումնամարզական հավաքների։ Ես ուզում եմ հասկանալ, հայ մարզասերը ինչ կարող է սպասել մեր մարզամարզիկներից։ Ես խոստումն չեմ տա, բնականաբար մենք գնալու ենք, ամեն ինչ անելու ենք, որ մեդալ լինի, թե ինչ կլինի, ուրիշ եմ ասում, սա մարզամարզությունն է, մրցումներից հետո կերևա, բայց որ ուղղակի մասնակցության համար մենք չենք գնալու, կաշխատենք։ Ես հույսեր ունեմ Մերդինյան հարությունի շատ մեծ հնարավորություն ունի, Դավթյան Արթուրը օլիմպիական վարկանիշը էլի հուսով եմ ձեռք կբերի այս ամսվա մեջ կերևա, այստեղ մի հատ լավ բանա լինելու արտառոց, որ այս մրցումներին Ռիոյի նաև մասնակցությունը մեր աղջիկը, որ
առաջին աղջիկը կլինի Հայաստանի պատմության հայ աղջիկը, որ մասնակցում է օլիմպիական խաղերին։ Այնպես որ ավել չասենք, բայց փորձելու ենք, պայքարելու ենք, ամեն ինչ կանենք մեր հնարավորությունների չափ, որ մեդալ բերենք։ Ես գիտեմ, որ Հարություն Մերդինյանը նույնիսկ պատրաստվում է ավելացնել իր վարժության բարձրությունը։ Անպայման, անպայման պետք է բարձրացնենք, բայց կոնկրետ մրցման օրը երևում է, որտեվ նշեցիք, մարտական տակտիկագույցում ունի։ Սայթակումներ կարան լինեն։ Մի գուցե գա այն կարևորը, որ ստեղ չես կարող ասես, այսօր որիորդն է ինքը, 8 լավագույնն են լինելու, պետք է առաջինը եզրափակիչ մտնել, հետո պայքար, թե որիորդ ինքը կմոտիկան։ Եթե տեսնենք, բնականաբար մեր հակառակորդը սայթակում ունեցավ, մենք էլ ռիսկի չենք գնա, մենք կանենք 100%-անոց, որ կարևորը մեդալն է, թե ոնց է գնում։ Արդեն էդի մարզիչների տակտիկան կա։ Բարձրացնելու ենք, պատրաստ ենք լինելու, փորձելու ենք, մինչև օլիմպիական խաղեր այդ բարդ անենք։ Այսօր անում է, բայց 100%-անոց չի։ Իսկ կան հատկապես մարզիկներ, ովքեր կարելի ասել մեր մրցակիցներն են, թե օլիմպիական խաղերում, թե առաջիկա միջազգային մրցաշարերում, նկատի ունեմ մրցակիցներ, որոնց դեմ հատկապես պետք է պայքարել։ Այո, կան, այ Եվրոպայի առաջնությունը ցույց կտա, աշխարհի առաջնության առաջ երկրորդ տեղը գրավեցին Մեծ Բրիտանիայի ներկայացուցիչները։ Եվրոպացիներ, հենց նժուկ թափեր եվրոպական գործիքա։ Եթե ասենք նայենք 8 լավագույնների մեջ միշտ համարյա լինում են 5-ից 6-ը եվրոպացիներ, երկու հոգի, ասենք տարբեր մայրցամաքներից, օրինակ ամերիկացի կար, ճապոնացի կար։ Այնպես որ Եվրոպայի առաջնության մեր մրցակիցները լինելու են։ Մենք նայում ենք, իրանք էլ մեզ են նայում։ Բայց ստեղ արդեն որ մարզիչ ինձ ձև կպատրաստի, արդեն իրանց գործնա։ Մենք հիմնականում էսի խորթային դպրոցնա, մակրության վրա ենք ավելի գնում, որ ասենք եթե տենում են մենակ մրցավարները, չէ՞ կուզ ասենք նայում են, ասենք ուրախանան իրա մակրության վրա, ոչ թե ցիրկ ցույց տանք, ավելի գեղեցկություն ցույց տանք, որովհետև մարմնամարզությունը գեղեցկություն ավելի շատ արվեստ է։ Այդ դրանով մենք կարանք շատ ժամանակներ, մենք դրանով բարձությամբ չէ, բայց մակրությամբ հաղթենք մեր հակառակորդներին։ Ես գիտեմ, որ հայկական մարմնամարզությունը եւս մեկ հստակ քայլ է կատարելու դեպի առաջ, նկատի ունեմ Եվրոպայի առաջնությունը, մենք փորձելու ենք նաեւ թիմային պայքարում ձեռնոցնել աշխարհի ուժերին։ Խնդրեի նաեւ այս մասին։ Այո, թիմով ենք մասնակցելու, ես միշտ մրցավար եմ եղել, օլիմպիական խաղերն եմ միջալոցեր ավելված եմ միջազգային ֆեդերացիայի կողմից մրցավար եմ լինելու։ Բայց Եվրոպայի առաջնությունը ես որպես հավաքականի գլխավոր մարզիչ հենց ես եմ, ասենք երեխեք հետ լինելու թիմը, որտեղ թիմը ներկայանում, պարտավորությունը ավելի շատ է։ Ուզում ենք մենք պայքարենք Եվրոպայում, եթե մենք 10 լավագույնի մեջ ենք, 10-ակի մեջ ենք, դա արդեն շատ լավ արդյունք կլինի, որտեղ օլիմպիական խաղերին մասնակցում են 12 թիմ, որոնցից 8-ը եվրոպական թիմեր են։ Այդ պատի փորձենք, տեսնենք, եթե կարանք մյուս օլիմպիական խաղերին, որ կլինի արդեն հաջորդ օլիմպիական ցիկլում, պայքարենք մենք թիմով, որ թիմով պայքարենք 5 ուղի գիրա միանգամից, սրա վրա ենք գնում, տեսնենք ինչ կլինի։ Պարոն Սերոփյան, շնորհակալություն մեր հրավերն ընդունելու համար, ձեզ եւ մեր հավաքականին, մեր մարզիկներին հաջողություն ենք մաղթում եւ հուսանք, որ մենք հաջողություն կունենանք ոչ միայն առաջիկա տեստ իվենտում, այլ նաեւ Ռիոյի օլիմպիական խաղերում։ Հարգելի հեռուստադիտող, իմ հյուրն էր Հայաստանի մարմնամարզության հավաքականի գլխավոր մարզիչ Հակոբ Սերոփյանը։ Դեպի Ռիոներ եթերում։ Շարժվենք դեպի Ռիո, դեպի օլիմպիական ոսկի։